Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ձեզ սիրելի արազատներ, բարի լույս բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Կարասնորյա մեծ բահոց շրջանի վերջին շաբաթն ենք սիրելներ։ Թե ինչպիսի զոմաբահության շրջան ունեցանք, անիգամյան Աստված գիտե եւ մենք գիտենք։ Արդյոք իսկապես կարասնորյա այս բահեցողության օրերը օգտագործեցինք հավատքի հզորացման համար, մեր անձի խոնարհեցման համար, մեղքերու ապաշխարության համար, նաև բարեգործության համար։ Որովհետև սիրելներ մեծ բակը երյակ իմաստով պետք է կատարել։ Բահեցողություն անձի մեղքերու զղջման ապաշխարության համար, աղոթքով, որ Աստուծո հետ խոսակցության լեզուն է, եւ ողորմությամբ, որ ուրիշներուն հասնելու անոնց գարիքներուն օգտակար ըլլալու հոգևոր բարդավորություն է։ Երբ փանակ ու գարտակ Մատթեոսի ավետարանի 6-րդ գլուխը դերը սիրելներ այս երյակ իմաստով մեզի կբացատրե թե ինչպիսի բահեցողություն Աստծոքով ընդունելի է։ Եվ գիտեք առաջին գեդը ինչն է որ գշեշտե դերը ողորմությունը։ Եդեսեք ինչ կսե Մատթեոսի 6-րդ գլխու առաջին համարի մեջ ըզգուշ Աստուծո հանդեպ ծեր բարդավորությունները մարդոց ներկայության մի գադարեք ցույցի համար, որովհետև այդ բարակային վարձատրություն պիտի չստանաք ծեր երկնավոր հորմեն։ Ողորմության մասին խոսելով Հիսուս կսե Աստուծո հանդեպ ծեր բարդավորությունները։ Այո սիրելներ, ողորմիլ կնշանակե քթալ, կնշանակե գարեկցիլ։ Եվ դերը սիրելներ գուզե որ մենք իրարու հանդեպ գարեկցանքով մոտենանք, քթած ըլլանք իրարու հանդեպ, ոչ թե իրարու հանդեպ գոշտ ու գոբիդը լանք եւ վերջը ցեվացնենք որ բարեբաշտ ենք հավատացյալ ենք։ Աբա Հիսուս կխոսի ողորմութենեն հետ աղոթքի մասին եւ աբա կխոսի զոմաբահության մասին։ Եվ գավարդե այս երեկեն վերջ Տեր Հիսուս Քրիստոս հետևյալ խոսքով երկնքի մեջ քանց թիզելու խոսքով ու գսե ծեր հարստությունը մի թիզեք երկրի վրա ուր ցեցն ու ժանքը կփճացնեն եւ գամքողերը բադդ կանտելով ներս կմտնեն ու կկողնան զայն այդ ծեր հարստությունը թիզեցեք երկնքի մեջ ուր ցեցն ու ժանքը չեն գրնար փճացնել զայն եւ ոչ այլ քողերը գրնան բադդ կանտելով ներս մտնել եւ կողնալ որովհետեւ ծեր հարստությունը ուր որ է հոն գլա նաեւ ծեր սիրտը Մատթեոս 6-րդ գլուխ 19-ն 21 համարներ Սիրելիներ ինչ կնշանակե քանց թիզել երկնքի մեջ Ինչպես կրնան քանց թիզել երկնքի մեջ Արդյոք դեղ մը գա տրամադում մը գա բանկա մը գա որ առնենք այդ քանցեր եւ ասենք որ գուզենք որ այս քանցերը ցեզի հանցնենք որբեսի երկնքի մեջ քանց ունենանք Ոչ քանցը սիրելիներ որ մենք երկնքի մեջ կրնանք ունենալ բարեգործության ջամփով է ողորմության ջամփով է գարեկցանքի ջամփով է ինչ որ ուրիշներուն գնենք երկնքի մեջ անիգա որբես քանց մեր անունին դակ գբահվի Բատմեմ ցեզի սիրելիներ սքանչելի բապուչումը իրական դեպք Թովմաս Արաքյալի ցանկեն առնված Թոմաս Արաքյալը ամենք սալ գիտենք որ այն գասկածող ուրեմն Արաքյալը եղավ որ Հիսուսի հարության լուրը երբ արավ իր ընկերներեն Արաքյալ ընկերներեն ասա որ մինչև աչքովս չտեսնեմ հարուցյալ Հիսուսը եւ մինչև իմ մատներս անոր վերքերուն եւ անոր գողին չմցնեմ չեմ հավատար եւ գիտենք որ Հիսուս անոր այցելեց եւ ինք Թոմաս Արաքյալը ձունգի եկավ եւ ասավ իմ դերս եւ Աստվածս Թոմաս Արաքյալը սիրելներ ապա
Սուրբ Հոգին եւ որ անոնց առաքյալներուն վրա հանգչեցավ, ինչպես Թադեոս եւ Բարթողոմեոս առաքյալներ Հայաստան եկան քարոզելու, Թոմաս առաքյալը գնաց Հնդկաստան։ Հնդկաստանի մեջ քարոզեց քրիստոնեությունը։ Ուրեմն գբատմվի իր ցանկի մեջ են թե Հնդկաստանի թագավորներեն մեկը ուզեց սկանչելի թղյակը բալադմը ունենալ հռոմեական գայսրերու թղյակներու նման։ Հետևաբար ջարդարաբեդը փնտրեց, շինարարը փնտրեց, որբեսի եւ գծակրեր եւ շիներ այդ հսկա թղյակը։ Թագավորին լուր գուտան ու գսեն որ այստեղ շատ սկանչելի ջարդարաբեդ ու շինարար մգա, որոնց անունը Թոմաս է, խոսքը Թոմաս առաքյալի մասին էր։ Եվ անիգա գրնա քու բահանջկդ իրակորձել, գադարել եւ քու երազածդ իրակորձել, թղյակ սարքել, քեզի սկանչելի բալատ սարքել։ Թագավորը փնտրել գուտա Թոմաս առաքյալը եւ իր մոտ գանչել գուտա ու անոր գարցնե։ Լսածներս ճիշտ են, թուն իսկապես փարթամ վիթխարի քեղեցիկ բալատ թղյակ կսարքես։ Եվ Թոմաս առաքյալը գսե անշուշտ մեծ ուրախությամբ եւ սիրով։ Թագավորը գուրախանա եւ մեծ գումար գուտա Թոմաս առաքյալին, որբեսի աշխատանքը սկսի։ Եվ ինք գերտա զանազանդեղեր, ուրեմն թագավորը իր քաղաքի մեջ բդդելու եւ հանդիպումներ ունենալու։ Թոմաս առաքյալը այդ հսկա գումարը առնելով աղքատներուն, որբերուն եւ գարիկավորներուն կփաշխե։ Թագավորին լուր կհասցնեն, որ այդ դված տրամները Թոմասին, որ բալատ պիտի սարքեր, անիգա աղքատներուն, գարիկավորներուն, որբերուն բաժնած է։ Թագավորը շատ կփարգանա եւ կվերաթարնա կգանչե Թոմասը իր մոտ, Թոմաս առաքյալը եւ անոր գսե. Բալադս սարքեցիր, շինեցիր, պատրաստ է։ Եվ Թոմաս առաքյալը գսե. այո, պատրաստ է։ Բայց գշարունակե Թոմաս առաքյալ, ոչ երկրի վրա, այլ երկնքի մեջ։ Այս խոսքը թագավորին ագանչներուն գլսվի որպես ծաղրանք եւ անարքանք։ Հետևաբար փանդարգել գուտա Թոմաս առաքյալը եւ գմդածե թե ինչ ցևով դանչամահ ընե Թոմասը։ Ահա թագավորը այս ահավոր փարգության մաղցին մեջ էր եւ գմդածեր թե ինչպես սպաններ դանչամահ ընել Թոմասը, դանչալից արարքներով չարչարել լավը եւ ապա սպանել, հանգարց թագավորին եղբայրը ձանրորեն գհիվանդանա։ Եվ անգողին գինա ու հանգարց այսպես իր հոգին գվերացվի եւ իր բահաբան բարի հրեշտակը անոր հոգին գառնե ու երկինք կդանի։ Երկնքի մեջ թագավորին եղբայրը գտեսնե բազմաթիվ թղյակներ, բալատներ եւ գտեսնե ամենեն քեղեցիկ թղյակը ու հրեշտակին կհարցնե որու կպատկանի այս բալադ այս թղյակը եւ հրեշտակը անոր գսե քու եղբորդ համար Թոմաս առաքյալին սարկած բալադն է ասիգա։ Եղբայրը շատ կուրախանա եւ հրեշտակեն կխնդրե որ այնտեղ մնա։ Հրեշտակը անոր գսե ոչ, եթե դու գուզես որ Թոմաս առաքյալը քեզի համար քեղեցիկ բալադ սարքե, ապա բարեգործություններ է Թոմաս առաքյալին դուր քումարետ որբեսի աղքատներուն, որբերուն եւ գարիկավորներուն դա։ Եվ երբ իր հապշտագութենեն գարտնա թագավորին եղբայրը իր սկանչելի այս տեսիլքը կբատմե իր եղբոր թագավոր եղբոր եւ երկուքնալ գաբաշխարեն Թոմաս առաքյալը ազատ կարծագե թագավորը եւ երկուքնալ Թոմաս առաքյալին թիմած խոնարհելով մգրդություն կստանան
ու քրիստոնյա գտարնան եւ իրենց կյանքը բարեգործությամբ գանցնեն։ Ահա սիրելիներ, թե ինչ կնշանակե երկնքի մեջ կանցեր թիզել։ Տեր Հիսուս Քրիստոս Հուգասու ավիդարանին մեջ շատ սկանչելի բացմությունը գբատմե Ջարբիկ դնդեսին արագը 16-րդ գլխում մեջ սիրելիներ դեսեք ինչ կսե այստեղ Հիսուս եզրակացնելով 9-րդ համարի մեջ եւ ես կսեմ ցեզի աշխարհիկ հարստությունը կորզածեցեք այնպես որ Աստուծո բարեկամությունը շահիկ որբես երբ այս աշխարհեն ելեք ցեզ հավիտենական հարգերու մեջ ընդունին սիրելիներ ինչպես Աստուծո բարեկամությունը կարելի է շահիլ աշխարհիկ հարստությունը կորզածելով Աստված սիրելիներ մեր քումարին բեք չունի բայց երբ մենք աղքատին որբին գարիկավորին այրին անոնց կուտանք այդ ժամանակ սիրելիներ Աստուծո դված կլանք եւ այդպիսով Աստուծո բարեկամությունը շահած կլանք եւ Հիսուս 10-րդ համարի մեջ հետեւյալը գսե 10 եւ 11 համարներու մեջ ով որ փոքր ծառայության մեջ հավատարիմ է մեծի մեջ ալ հավատարիմ է իսկ ով որ փոքր ծառայության մեջ անհավատարիմ է մեծի մեջ ալ անհավատարիմ է հետեւաբար եթե աշխարհիկ հարստությունը կորզածելու մեջ հավատարիմ չեղաք ճշմարիտ հարստությունը ով պիտի վստահի ցեզի եթե սիրելիներ մենք երկրավոր մեր ունեցածեն բաժին չկարողանանք անել ուրիշին գարեկավորին եւ միայն հարցը գումարը չէ հարցը միայն նյութականը չէ մարդիկ կրնան սիրելիներ նյութական չունենալ աղքատը լալ բայց ուրիշի արցունքը չորցնել ուրիշին բադար հաց տալ բաժակ մչուր տալ հակուստ տալ ուրիշի թողել որ իր ուսին վրա արցունք տապե եւ անոր դարդը ցավը լսե որովհետեւ սիրելիներ ամեն ինչը գումարով չէ հետեւաբար բարեգործությունը ողորմած ըլլալը միայն տրամ դալը չէ մեկը գրնա սիրելիներ տրամ դալ բայց հոգի չունենալ ողորմելու այլ ողորմած մարդը սիրելիներ իսկապես ամբողջ հոգիով օրհնություն կդառնա իր շրջապատի մեջ Երանիներու մեջ Հիսուս կսե Մատթեոսի ավիդարանի 5-րդ գլխու 7-րդ համարի մեջ Երանի ողորմածներուն որովհետև անոնք Աստուծմե ողորմություն պիտի գտնեն Եկեք սիրելիներ ողորմածը լանք Եկեք այս մեծ բահոց վերջին շաբաթը ավարտենք ողորմած ցևով ապրելով ողորմելով բոլորին գարեկցելով իրարու այդ գարեկցանքի մեջն է նաև ներումը սերը ժամանակ տրամադրելը բարեգործություն կատարելը ուրիշի օգտակար ըլլալը այս բոլորը սիրելիներ մեզի համար երկնքի մեջ կանցեր կապահովեն եւ երբ այս աշխարհը լքենք ու հավիտենական կյանքին մաս կազմենք այդ ժամանակ սիրելիներ մենք այդ կանցերը պիտի վայելենք որովհետեւ Տիրոջ օրհնյալ ցայնը պիտի լսենք որ պիտի ասե Հիվանդի այցի եկակ Մերգեի հագցուցիկ անոթի էի գշտացուցիկ ծարավի չուրդվիկ Եվ սիրելիներ այդ ժամանակ Տերը պիտի ասե ապրիս բարի հավատարիմ ծառա Եգուր եւ ժառանգե այն արքայությունը որ հայրս սկիզբեն աշխարհի սկիզբեն ցեզի համար պատրաստած է հետեւաբար եկեք բարեգործ կյանքով ապրենք կարողանանք սիրելիներ մեր ունեցած եւ ժամանակը եւ նյութականը եւ կարողությունները եւ շնորհքները եւ դաղանդները եւ ամեն ինչը օգտագործել ոչ թե անձնասիրաբար այլ իրարու բարիք նելով իրարու հետ սրբությամբ ապրելով որբեսի երկնքի մեջ մեզի համար կանցեր թիզվին եւ ուր որ է մեր կանցը այնտեղ պիտի լա նաեւ մեր սիրտը գաբենք սիրելներ երկնքին եւ իրարու հետ օրհնությամբ ապրենք Աստված ցեզ արադաբես թողորտնե բարի եւ օրհնյալ օր ձեր բոլորին